կորոնավիրուսի ձախորդ օրերը ձմռան նման, ինչպես մեր դասականն է ասում, կուգան ու կերթան շատ հենց այսպես հիշելով Աշուխ Ջիվանի խոսքերը կառավարությունում կորոնավիրուսի տարածումը կանխարգելով հանձնաժողովի նիստի ավարտից հետո Facebook-ի իր պաշտոնական էջի եթերում մանրամասներ ներկայացրեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդգծեց միակ տարբերակը զերծ մնալու համար բազմաթիվ խնդիրներից անհատի պատասխանատվության զգացումն է ինչպես նաև հայտարարեց Հայաստանում կրթական հաստատություններում դասերը չեն լինի առնվազն մինչև մարտի 23-ը Մարտի 18-ին, 19-ին մենք ևս մեկ անգամ կանդրադառնանք այս թեմային, եթե գտնենք անհրաժեշտություն, կրկինքը երկարաձգենք։ Հաջորդ խնդիրը, մենք էլի անհատական պատասխանատվության առումով խնդրում ենք կոչենք անում հնարավորինս կուսափել զանգվածային միջոցառումների մասնակցելուց և կազմակերպելուց, Փաշինյանն այն կարծիքին է, որ կորոնավիրուսի տարածման պայմանավորված համաշխարհային շուկայում սպասվող վերադասավորումները կարող են Հայաստանի տնտեսության համար նոր հնարավորություններ բացել, չնայած պարզ է, որ դրանք կարող են նաև խնդիրներ առաջացնել։ Քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահ Տաթևիկ Ռևազյանն էլ նկատեց, Հայաստանում ուղևորահոսքի զգալի նվազում կա, դրա վնասների մասին խոսելը սակայն դեռ վաղ համարեց։ Ընդքանա կախված տնտեսությունը այս փոխադրումներից, իրոք դա էլ իմ հարցը չի հիմա ձեզ պատասխանել, բայց այն փաստը, որ իրոք շատ նվազում կա, բայց դա ոչ միայն Հայաստանում, իսկ ասեի, որ ուրիշ պետությունները շատ ավելի մեծ վնաս են կրել, քան մենք։ Տաթևիկ Ռևազյանն անդրադառնալով նաև օթային սահմանը մի շարք երկրներից եկողների համար փակելուն նշեց, որ այն կարող է օգուտ տալու փոխարեն նոր խնդիրներ առաջացնել, քանի որ տարածիկ չվերթներով ժամանողների հայտնաբերերը շատ ավելի բարդ կլինի։ Իսկ այն, որ տարբեր ավիափոխադրողներն են դադարեցնում են եվրոպական ուղություններից դեպի Հայաստան թռիչքները, Ռևազյանը նշեց. Ամբողջ Եվրոպայում էլ, որ չեղարկվում են չվերթները, նրանից չի, որ ավիաընկերությունները վախենում են տարածեն կորոնավիրուսը, նրանցա, որ ձեռնտու չի արդեն իրանց համար։ Հայաստանում օրական 6-ից 7 տոննա ալկոգել է արտադրվում։ Այս մասին էլ հայտնեց տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Գևամ Գևորքյանը։ Նրա խոսքով արտադրության ծավալները բնակության թվականակի հաշվարկով բավարարում է արկա պահանջարկը։ Խնդիրն ըստ Գևորքյանի այն է, որ դեղատներ մատակարարվող ալկոգելերը շատ արագ են սպառվում։ Այս պահին ասում արտանիշների դիֆիցիտ չկա, եթե ալկոգելի մասին, ուղղակի խնդիրը կայացելն է, որ արտադրողները չեն կարող պատկերացնել, որ այս ծավալի պահանջարկ կլինի, այդ իսկ պատճառով կարողացան, ինչպես նշել է, շատ կարճ ժամկետում փոփոխություններ կատարել արտադրական ծավալի մեջ, եւ այսօր 3 տնտեսվարող սուբյեկտ կարողանում են այդ ծավալի արտանան, որում լավ հանգամանքային է, որ ալկոգելի արտադրության գլխավոր հումքը եւս արտադրվում է Հայաստանի Հանրապետությունում։ Գևորգյանն անդրադարձավ նաեւ բժշկական դիմակների խնդրին, ասելով. Հայաստանում սկսվել է բժշկական դիմակների շատ փոքր տեղական արտադրություն, ինչպես նաեւ նշեց, որ գների նվազեցման միտում կա։ Նա վստահեցրեց, եթե պետությունը ձեռք բերելու անհրաժեշտություն ունենա, կարող են դա ապահովել։ Ուստի ես Գևորգյանի դիմակների խնդիրը կարծես թե այդքան լուրջ չէ։ Ալինա Սիմոնյան, Էդվարդ Ասատրյան, Երկիրն այսօր։